Ներքև Մտածում եմ հակ խփենք, հա հիմա չէ մի քիչ հետո չխփենք։ Մի քիչ թող քիչ մտածում եմ, ավելի շատ գործել։ Չգիտեմ, մի քիչ ավելի սուր մտածող մարդ եմ պետք, ես չգիտեմ ներքին ինչա կատարվում։ Մենք յուրան եկա խոսած, հասկացանք, ինքը նոր ա եկել, խոսացինք իրար հետ, հասկացան։ Մենք բան չենք ասում, մենք ամեն օր պատրաստ ենք, ամեն վարքան կողքին ենք, ուզում ենք ուղղակի հանդիպենք, խոսանք, ասենք, մտ ուղղակի ինձ հարցրեք, ես շարքային ֆանատ, գիտես, ես շարքային ֆանատ։ Հայաստանի ֆանատ եմ 10 տարուց ավել։ Մեր թիմի ավակը Հերիկ Մխիթարյանն է, Սաղիս Կուրքն է։ Ուղղակի պարզ բան ենք խնդրում։ Քիչի գալի մոտնում, ամեն հարցազրույցը հետևում ենք, ասում ենք, տղեկ ջան, հասկանում ենք հայտարարություն եւ այլն եւ այլն, հասկանում ենք։ Մեր ցավն է, ինչքան իրանք են ցավապրում, այդքան մենք։ Ամեն վարքյան մենք խմբով մտածում ենք ֆանատներ, ինչ անենք, որ լավ լինի։ Գա գոնը չենք ասում, մենք չենք պահանջ, բան չենք ուզում։ Գա հասկանան։ Լավ ասեցին նորներ, լիքը ուրիշ սպորտ են ունենք, ի՞նչ անենք։ Հիա տապենք, դողնենք այդ անգամ ուրիշ սպորտով բաներ։ Այդ է հարցը, ուզում ենք խոսանք ուղակի։ Հասկանանք։ Ռոման ջան, անկեղծ եմ ասում, մեր սաղի սիրտը, այսքան մարդը սաղի սիրտը ճմլվում է։ Ձեր փառը է հավաքականը, որ խաղում էր, լացում էինք ուրախությունից։ 12 թիվ, 13, 14։ Այսքան երեխա լացում էին մարզադաշտում։ Իռլանդիայի կարմիր քարտից հետո մի շաբաթ ուշքի չէի գալիս։ Բայց հիմա նայում եմ, ուեմ քարտիկը սաղիննա։ Էդի մեկը պա, ուզում եմ հայել գրվեք, էդի չի փոխում մեր վերաբերմունքը ձեր հանդեպ։ Դուք էլի մեր հերոսներն եք, դուք էլի դուք եք առաջտանելու մեր գերբը, մեր հավաքականի մայքեն։ Դուք եք մերը։ Բայց ուղղակի ուզում ենք հասկանանք, մեկ այլի ձեր կողքն ենք։ Միշտ։ Ռոման, այս ձեռներովը, այնպես գնդակներես հանել, որ մինչև հիմա այս հավաքականը դու ես էլի բան արել։ Կարելի է նկարել։ Հանան, դու գտա՞ս այդ ախսինը։ Ժոկով եմ։ Շուշանին ճուրա։ Շուշանին ճուրա։ Կանդի։ Ուրա, ֆոտոսեսիա։ Ժորժան շարժվի։ Հա, մեն օպեն, մեն օպեն։ Դա կարելի է։ Դանի նստա։ Ախսինը։ Շարժվեք, հա, խնդրում եք շարժվեք, հա, առաջ շարժվեք։